իրավապաշտպան Արտակ Գալստյանը սոցցանցի իր էջում գրել է. Նոր ոստիկանապետ Վահե Ղազարյանի մասին, քաղաքացիների խնդրանքով. Արդեն 2 օր է բազմաթիվ նամակներ եմ ստանում մեր հայրենակիցներից, որոնք ցանկանում են, որպեսզի իմ կարծիքը հայտնեմ նոր ոստիկանապետ Վահե Ղազարյանի մասին. Չգիտեմ, որքանով կարևոր է իմ կարծիքը այս հարցում, բայց նաև մարդկանց անպատասխան թողնելը դեմ է իմ սկզբունքներին։ Մինչև Վահե Ղազարյանի մասին գրելը, ցանկանում եմ, որպեսզի մեր հայրենակիցները տեղեկանան հետևյալի մասին. Ոստիկանությունը այն ժամանակ է արդյունավետ, ժողովրդի լեզվով ասած դուխով աշխատում, երբ վստահ է, որ իր ոստիկանապետը կանգնած է իր թիկունքին, որ չի երկնչում այլ ուժային կառույցներից, այլ կերպ ասած տեր է իր ոստիկանին, եթե իհարկե վերջինս կոպտորեն չի խախտել օրենքը։ Հենց այս համատեքստում էլ պատմեմ մի պատմություն Վահե Ղազարյանի մասին։ Նրա հետ հանդիպել եմ 2015 թվականին, երբ վերջինս Իջևանի ոստիկանության բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալն էր։ Սերժի իշխանությունը հարուցել էր հերթական շինծու քրեական գործը, որի քննությունը հանձնարարվել էր հատուկ քնչական ծառայությանը և վերահսկվում էր պատվերով գործերի կնքահայր ՀԿՑ պետ Վահրամ Շահինյանի կողմից։ Ըստ վերևի ցուցումի Իջևանի ոստիկանությունից պետք է դատապարտվեին մինիմում 4 օպերլիազոր, ոստիկանության և քրեականի պետերը։ Սարկած գործը վերաբերվում էր 2011 թվականին և կոնկրետ Վահե Ղազարյանի հետ ոչ մի առնչություն չուներ, բայց վերաբերվում էր իր ենթականերին, օպերլիազորներին։ Որպեսզի պարզ լինի նյութը, հիշեցնեմ, այդ տարիներին ոչ մի համակարգի աշխատող չէր համարձակվում ընդվզել հատուկ քնչական ծառայության դեմ, այլ կերպ ասած, եթե ՀԿՑ-ն որոշել էր մարդ դատեր ոստիկանությունից, ապա ղեկավարությունը հեզաճկուն հանձնում էր իր աշխատակիցներին և բացարձակապես կապ չուներ, մեղավոր է այդ աշխատակիցը թե ոչ։ Այդ ժամանակ Իջևանի ոստիկանապետի և քրեական հետախուզության պետի պաշտպանությունը ստանձնեց Սուսաննա Սարգսյանը և մենք ակամայից ներգրավվեցինք դրա մեջ։ Անկեղծ զարմացա, որ մեկ օր անց մեզ այցելեց Վահե Ղազարյանը և ամբողջ քրեական գործի ընթացքում միայնակ չթողեց իր ենթակա օպերլիազորներին։ Ըստ լուրերի այդ ընթացքում նա նույնպես ենթարկվել էր ճնշումների, բայց փաստորեն չէր նահանջել։ Ինչևէ, համատեղ ջանքերով մեծ հաջողվեց ՀԿՑ-ի ճանկերից ազատել սկզբում 4 օպերլիազորի, իսկ հետագայում էլ մեղադրանքի վերակավորմամբ ազատության մեջ հայտնվեցին նաև ոստիկանապետը և քրեական հետախուզության պետը։ Ամփոփեմ, եթե Վահե Ղազարյանի իր ենթականերին տեր լինելու, միայնակ չթողնելու բնավորության այդ գիծը մնացել է նույնը, որում ես անձամբ չեմ կասկածում, ապա նրա ղեկավարած ոստիկանությունը կաշխատի արդյունավետ, այլ կերպ ասած դուխով, ինչն էլ որ անհրաժեշտ է մեր հասարակությանը։ Դե իսկ մնացածը ոստիկանապետի պաշտոնավարման 100 օրը լրանալուց հետո։ Առողջություն բոլորիս և Աստված պահապան։Ինչ կենսագրություն ունի գնդապետ Վահե Ղազարյանը։ Ծնվել է 1974 թվականի հունիսի 15-ին Իջևան քաղաքում։ 1995 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետը։ 2009 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը։ 1995-96 թվականներին ծառայել է զինված ուժերում։ 2003 թվականի դեկտեմբերի 27-ից մինչև 2004 թվականի հունվարի 16-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Տավուշի մարզային վարչության շտաբի տեսուչ, իհաշիվ ավագ տեսուչի։ 2004 թվականի հունվարի 16-ից 2005 թվականի դեկտեմբերի 23-ը Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզային վարչության շտաբի տեսուչ, իհաշիվ ավագ տեսուչի։ 2005 թվականի դեկտեմբերի 23-ից մինչև 2007 թվականի փետրվարի 3-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Տավուշի մարզային վարչության քրեական հետախուզության խմբի թմրաբիզնեսի և թմրամոլության դեմ պայքարի օպերլիազոր, իհաշիվ թմրաբիզնեսի և թմրամոլության դեմ պայքարի ավակ օպերլիազորի։
2007 թվականի փետրվարի 3-ից մինչև 2009 թվականի դեկտեմբերի 22-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Տավուշի մարզային վարչության քրեական հետախուզության բաժանմունքի թմրաբիզնեսի և թմրամոլության դեմ պայքարի ավակ օպերլիազոր. 2009 թվականի դեկտեմբերի 22-ից մինչև 2012 թվականի հունվարի 12-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Տավուշի մարզային վարչության Իջևանի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետ. 2012 թվականի հունվարի 12-ից մինչև 2016 թվականի մարտի 11-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Տավուշի մարզային վարչության Իջևանի բաժնի պետի տեղակալ օպերատիվ գծով. 2016 թվականի մարտի 11-ից մինչև 2018 թվականի մայիսի 19-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Տավուշի մարզային վարչության Դիլիջանի բաժնի պետ. 2018 թվականի մայիսի 19-ից մինչև 2019 թվականի մայիսի 22-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Տավուշի մարզային վարչության պետ. Հայաստանի Հանրապետության նախագահի 2019 թվականի մայիսի 22-ի հրամանագրով նշանակվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հրամանատար, ոստիկանության պետի տեղակալի պաշտոնին։ Հայաստանի Հանրապետության նախագահի 2020 թվականի հունիսի 8-ի հրամանագրով նշանակվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ։ Պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության գերատեսչական մեդալներով և կրծքանշաններով։ Ամուսնացած է, ունի 1 դուստր, 2 որդի։ Հարգելի գործընկերներ, ես կրկին ուզում եմ արձանագրել, որ այս թվերը, որ մենք ամենօրյա ռեժիմով հրապարակում ենք, այդ թվերը ընդամենը արտահայտություն են հետևյալ բանի, թե Հայաստանի Հանրապետությունում վերջին 14 օրվա ընթացքում, 7-ից 14 օրվա ընթացքում ինչպես են պահվել հակահամաճարակային կանոնները, մասնավորապես դիմակ կրելու, սոցիալական հեռավորությունը պահպանելու, ձերքերը ախտահանելու վերաբերյալ և իհարկե այս կանոնները ունեն որոշակի տեղայնացման նրբություններ։ Եվ 1-2 օր կամ մի քանի օր պոզիտիվ ազդակներից հետո մենք նկատում ենք, որ երբ որ թվերի որոշակի նվազում է տեղի ունենում, մենք հակահամաճարակային կանոնների պահպանման մակարդակի կտրուկի չցում ենք արձանագրում։ Եվ սա մեր ամենամեծ պրոբլեմն է, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հստակ պետք է արձանագրեն, որ նոր դեպքերի վերաբերյալ թվերը ըստ էության արտահայտում են, թե մենք բոլորս ինչպես ենք պահպանել, դիմակ կրելու, սոցիալական հեռավորությունը պահպանելու, ձեռքերը ախտահանելու և հակահամաճարակային կանոնները։ Եվ ես կրկին ուզում եմ արձանագրել, որ այս իրավիճակը ուղիղ կապ ունի մեր հանրային համընդհանուր վարքագծի հետ։ Իհարկե, պետք է արձանագրենք, որ վարչական լծակներ ունեցող մարմինները պետք է գործադրեն վարչական լծակները, կանոնների պահպանման մակարդակը և որակը բարձրացնելու ուղղությամբ, բայց այստեղ մեր հիմնական անելիքը մեզնից յուրաքանչյուր քաղաքացու անելիքի մեջ է պարփակվում։ Եվ ընդ որում ուզում եմ արձանագրել, որ մահվան թվերը, ծանր և ծայրահեղ ծանր դեպքերի թվերն էլ իրենք ուղիղ կապի մեջ են ընդհանուր թվի հետ, որովհետև ինչքան մեծ է վարակվածների թիվը, այնքան մեծ է ծանր և ծայրահեղ ծանր հիվանդների թիվը և հետևաբար մեծ է նաև մահվան դեպքերը։